His Excellency President Vahagn Khachaturyan. Երբ որ թվերն եմ ուսումնասիրում, այն թվերը, որ դուք եք մշակում, Կենտրոնական բանկը հատկապես, այդ մանրամասը վերլուծությունները, որ ներկայացնում եք, ֆինանսների նախարարությունը, մեր պետ եկամուտները, այդ թվերի մեջ ես ուզում եի հասկանալ, մեր երկրում ինչ է կատարվում, ինչ հանգրվանի ենք հասել։ Մեր շինարարության թվերը։ Նայում եմ 25 թվականին 2 միլիոն 270 քառակուսի մետր, 2024 թվականին 1 միլիոն 261 քառակուսի մետր տարածքներ է հանձնվել։ Հիշում եմ Խորհրդային Միության ժամանակ ասում են, որ ցանկացած հատկապես Հայաստանի Հանրապետությունում, եթե 1 միլիոնից ավելի քառակուսի մետր բնակելի տարածք հանձնում, այդ երկրի ղեկավարին դեն ինչքան նշան են տալիս։ Եվ պարզվում է, որ մեր մոտ մենք հիմա Խորհրդային Միությունից երկու անգամ ավելի բնակելի տարածք ենք հանձնել շինարարության։ Ու ինձ շատ հետաքրքրում էր ոնց է ստացվել դա, որտեղից է դա եկել այդ թիվը, ինչն է պատճառը։ Եվ սկսեցի նորից խորանալ, խորանալ, պարզվեց, որ 18 թվականից հետո, Թավշյա հեղափոխությունից հետո այն տնտեսական քաղաքականությունը, որ իրականացվել է, դա աստիճանաբար այնպիսի ինստիտուտներ ու մեխանիզմներ է ստեղծվել, որոնք բերել են հենց շինարարության մեջ այսպիսի հաջողությունների։ Եվ այն ինստիտուտը, որ ստեղծել էին հիպոթեկային կամ եկամտահարկի վերադարձի մեծ միջոցով խրախուսել է շինարարությանը, տվել է իր արդյունքը։ 54,000 մարդ փաստորեն 18 թվականից հետո բնակարանին տեր են դարձել։ Սա յուրահատուկ իրավիճակ է եղել 2000-ականներին, ամենամեծ թիվը որ եղել է 515,000 2008 թվականին, մինչ 2018 թվականը։ Ինչ ունենք մենք։ Բոլորս այդ միջավայրում ենք ապրում, ինչ որ առումով բոլորս մասնակից ենք եղել։ Մենք պատասխանատու ենք նաև այն առումով, որ այդ համակարգը գործել է, որտեղ մենաշնորհային կառուցված կարտոնյա տնտեսական խմբեր, թույլ ինստիտուտներ, անհավասար մրցակցային պայմաններ, տնտեսական աճի անհավասար բաշխում շատ էական ու կարևոր նշանակություն ուներ, եթե հիշում եք, նույնիսկ ասում են, որ Հայաստանի տնտեսական կապիտալի գտնվում է 40 ընտանիքի ձեռքում։ Շատ սովորական օլիգարխիկ տնտեսություններ իր բոլոր բնորոշումներով հանդերձ վերից ներքև կարող էիք ասել։ Եվ 2018 թվականին Թավշյա հեղափոխությունից հետո լրիվ այլ իրավիճակ է ստեղծում երկրում, նպատակները լրիվ այլ էին, պետք է բաց մրցակցային տնտեսություն ունենանք, թափանցիկ կառավարում, ինստիտուտների ամրապնդում, բիզնեսին ավելի ընդլայնված հնարավորություններ եւ ամենակարևորը հավասար հնարավորություններ բոլորի համար։ Եվ իհարկե ամենամեծ խնդիրը, որ առաջացել էր մինչև 18 թվականը, դա կոռուպցիան էր։ Ոչ թե համատարած կոռուպցիա էր Հայաստանում, այլ համակարգային կոռուպցիա։ Համենայն դեպս Transparency International կազմակերպության բնորոշումը այդպիսին էր, որ Հայաստանի Հանրապետությունում համակարգային կոռուպցիա է։ Եվ նույնիսկ հասել ենք նրան, որ արդեն պետությունը գողացված էր, այդպիսի ձևակերպում էր կար, իշխանությունը պետությունը գողացել էր կամ զավթել էր։ Այս կոռուպցիայի ամենաբարձր աստիճանն է։ Մենք արդեն գնում ենք այդ ճանապարհով մինչև 18 թվականը։ Երբ որ 18 թվականի Թավշյա հեղափոխությունը տեղի ունեցավ, առաջին հերթին հենց պայքարը կոռուպցիայի դեմ էր, եթե մինչ այդ գտնվում էր տենց 128-րդ տեղում կոռուպցիայի ընկալման այդ ինդեքսում, միանգամից մեր թիվը 60-64-րդ, այսինքն երկու տարվա ընթացքում այդպիսի փոփոխություններ տեղի ունեցան, որ միանգամից կոռուպցիայի գնահատողները դրանք իմիջիայլոց տեղացիներն են գնահատում, հարցումների միջոցով է դարվում, դա միջազգային ինչ-որ ստանդարտի համապատասխան։ Ինչ տեղի ունեցավ։ Շուկայի ազատականացում իրականում, մրցակցության բարձրացում, շուկայի մասնակիցների թվի ավելացում, հավասար պայմաններ, որոնք հետագայում իհարկե բերեցին այն փոփոխություններին, որի մասին հիմա ես կներկայացնեմ։ Տեսեք, ինչա տեղի ունեցել հատկապես աշխատանքի շուկայում, թիվն է շատ տպավորիչ։ 2018 թվականին 585,000, 2025 թվականին 821,000։ Եվ բոլորիդ մոտ կարող է հարց առաջանալ, եւ շատ բնական է թվում նաեւ իմ մոտ, որտեղից ինչ։ Սա հենց խոսում է ստվերի դեմ պայքարի մասին։ 280,000 թիվը որտեղից է եղել, որովհետեւ իրականում տպավորիչ է, եւ միայն նոր աշխատատեղերի հաշվին չի, սա ստվերի հաշվին է եղել։ Եւ ինչի է սա տեղի ունեցել։ Սրա բացատրությունները հետաքրքիր, որովհետեւ մարդիկ այդ մեխանիզմները, որոնք ստեղծվել են, մարդկանց ձեռնտու է դարձել իրենց աշխատավարձները, այսպես ասած, սպիտակացնել։ Նախկինում Այդ ամեն ինչը չէր գրվում կամ աշխատատեղեր չէր գրվում կամ պարզապես ուղղակի մարդիկ աշխատում են եւ ստվերային աշխատավարձներ էին ստանում, բայց հետագայում, երբ որ պարզվեց, որ տարբեր ինստիտուտներ կան, տարբեր մեխանիզմներ կան, որոնց օգնությամբ, այդ թվում նաեւ հիպոթեկի միջոցով մարդիկ կարող են տուն կառուցել եւ այլ եւ այլն, տեղի ունեցավ այս պրոցեսը։ Եւ դրա արդյունքում նաեւ տեսեք գործազրկության մակարդակը 19%-ից մինչեւ 11.5%։ Գիտեք, որ 89 թվականից պատերազմական վիճակի մեջ են գտնվել Ադրբեջանի հետ։ Երկու կողմից տասնյակ հազարավոր զոհեր, վիրավորներ, հազարավոր անհետ կորածներ, բոլորս այդ միջավայրում ենք ապրել։ Ըստ էության մեր մոտ զարգացում, եթե եղել է, այդ զարգացումը շատ պայմանական է եղել, որովհետև փակված սահմաններ, հնարավորությունների սահմանափակում, առավելևս Հայաստանի Հանրապետության նման երկրում։ Եվ այսօրվա իշխանությունը իր մեջ համարձակություն գտավ 20 թվականի ծանրագույն պատերազմից, կորուստներից հետո սկսել խաղաղության ճանապարհ փնտրել, Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագիր ստորագրել եւ ընդհանրապես խաղաղ ապրելու խնդիրը լուծելու։ Մի ճշմարտություն կա, որ կարծում եմ նաեւ այս հարցի պատասխանը կարող է մասամբ տալ։ Հարևանների հետ չենք կռվում։ Հարևանների հետ խաղաղ ապրում եմ, բարեդրացիական հարաբերություններ են հաստատում։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, որը եւ կենցաղում է ճիշտ, եւ պետությունների հարաբերություններում։ Եթե մենք այդ սկզբունքով ենք առաջնորդվում, մեր բոլոր հարցերը կարող ենք լուծել, այս հարցերն էլ կարող ենք լուծել։ Եթե մենք այդ սկզբունքով չենք առաջնորդվում եւ մեզ համարում ենք առավելություն ունեցող, մենք համարում ենք, որ ավելի կարևոր ենք ինչ որ խնդիրի հարցում, եթե մենք ավելի գերադասելի վիճակում ենք մեզ դնում, մենք երբևիցե չենք կարող ունենալ հաջողություն, անընդհատ պրոբլեմների մեջ ենք լինելու։ Եվ երկար բանակցություններից հետո, մոտ 3 տարի, մի քիչ ավելի բանակցություններից հետո, մարտ ամսին 25 թվականի հայտարարվեց, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ավարտել են իրենց խաղաղության բանակցությունները եւ այլևս բանակցելու ոչինչ չունենք։ Մի քիչ անորոշ իրավիճակ էր, ինչ պետք է անենք հետո։ Եվ ամերիկյան կողմից առաջարկություն ենք ստանում, որ եթե ցանկություն կա, որ Միացյալ Նահանգներում խաղաղության համաձայնագիր ստորագրվի, մենք պատրաստ ենք դրան։ Մենք համաձայնվեցինք, հետո պարզվեց, որ ադրբեջանները համաձայնվեր, եւ օգոստոսի 8-ին հայտնվեցինք այս սրահում, որտեղ որ պարոն Թրամփի ներկայությամբ տեղի ունեցավ արդեն հայտնի օգոստոսի 8-ի համաձայնագրի ստորագրումը։ Սա պատմական ժամանակաշրջան էր, պատմական օր էր, ինչպես ուզում են գնահատել, ով ինչպես ուզում է քննադատել, բայց սա տարածաշրջանում խաղաղության հաստատելու սկիզբն է։ Եվ սա շարունակություն է ունենալու, եւ այս շարունակությունը ունենալու է այն առումով, որ մենք Թուրքիայի հետ ենք մեր հարաբերությունները վերջնականապես պարզելու, հաստատելու դիվանագիտական հարաբերություններ, սահմանները բացելու եւ հնարավորություն տալու երկրի զարգացման։ Հիմնական իհարկե խնդիրը Ադրբեջանի եւ Հայաստանի այսպես վիճելի հարցը կայանում էր նրանում, թե ինչպես պետք է ապահովել Ադրբեջանը օրակարգում միշտ ուներ իր Նախիջևանի, այսպես ասած, հիմնական Ադրբեջանի եւ Նախիջևանի կապը, որը Հայաստանի տարածքով էր անցնում, եւ մենք գտանք այդ ճանապարհը, որը հետո անվանեցին պարոն Թրամփի անունով հանուն խաղաղության եւ զարգացման Թրամփի ճանապարհ, որը պետք է 42 կիլոմետր է, որը որ պետք է կառուցվի, եւ ընդամենը օրեր առաջ այստեղ էր գտնվում նաեւ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի ղեկավարը, որտեղ մեկ անգամ եւս մենք համաձայնեցրեցինք արդեն այդ նախագծի կառուցման պայմանագիրը, որը պետք է ստորագրվի Միացյալ Նահանգների եւ Հայաստանի կողմից, որովհետեւ մենք համատեղ ստեղծում ենք մի կազմակերպություն, որը պետք է ղեկավարի ամբողջ այդ TRIP նախագծի կառուցումը, հետագայում շահագործումը, որտեղ ամերիկյան կողմը կունենա 74% սեփականություն, հայկական կողմը կունենա 26% սեփականություն եւ այլ եւ այլն։ Բացի իհարկե այս նախագծից շատ կարևոր նաև մի քանի համաձայնագրերի շուրջ համաձայնության ենք եկել, խոսքը վերաբերում է արհեստական բանականության զարգացմանը, խոսքը վերաբերում է խաղաղության խաչմերուկ նախագծի շարունակության եւ խոսքը վերաբերում է էներգետիկայի բնագավառում մեր համագործակցությանը։ Մեր հետագա քայլերը կախված են լինելու նաև թե ինչպիսի ընտրություններ ենք ունենալու, ինչքանով են ընտրությունները լինելու ժողովրդավարական նորմերին համաձայն։ Եվ այստեղ էլի մեր մասնակցությունից է կարևոր, եւ ես հույս ունեմ, որ մեր քաղաքացիները իրենց մասնակցությամբ իսկապես կնպաստեն ժողովրդավարության հաստատմանը, դրանով նպաստելով Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը, դրանով նաև ինչ որ առումով օգնելու, որպեսզի այս խնդիրը լուծվի։ Շնորհակալություն։